Հայրենիքն ապրում է հայրենասիրությամբ և կործանվում դրա պակասից, խոսքը պատկանում է Գարեգին Նժդեհին։ Լավ իմանալով այս ճշմարտությունը գիտենք նաև, որ հայրենասիրության սերմանումը ազգի գիտակության մեջ պետք է սկսել անհատից և այն էլ փոքր հասակից։ Այս ուղին են բռնել նաև Վանաձորի Ավետիք Սահակյանի անվան թիվ 2 հիմնական դպրոցի 4 դասարանցիները։ Դասվար Արմինե Մալյանի նախաձեռնությամբ աշակերտները մասնակցեցին ավարտական հանդեսին, որը դաստիարակչական բնույթի էր և կրում էր «Հայաստանը ես եմ» խորագիրը։ Աշակերտները ելույթներն առատեին հայրենասիրական բանաստեղծություններով, կոչերով և երգերով։ Վերջինս հիշեցին նախորդ 4 տարիներին ձեռք բերած գիտելիքները։ Նրանցից յուրաքանչյուր ներկայացնում էր Մեսրոպյան այբուբենի մեկ տառը, այն կապելով Հայաստանի գետերի, լճերի, ազգի հանճարների, հերոս մարտիկների անվան հետ։ Բալեչիդ մատա, մատա խոսի։ Մենակ մի կյանք է, թող ինձ զիպա։ Էլ է կոփարքի գովք երկելու։ Որարտույթի պես վեր ու վեր ճախ։ Դորված է քին, ազիս հայրենիք, որանուշ երկեն, բարձր ու զիրկովել, կամերկարել, ազատ հայրենիք։ Հանդեսին շուկ հաղորդեց փոքրիկների բեմադրած պարը, որը խանդավառությամբ ընդունվեց հանդիսատեսի շրջանում։ Աշակերտներին իր շնորհավորանքի խոսքն ուղղեց դասվար Արմինե Մալյանը և մաղթեց նորանոր ձեռքբերումներ և հաջողություններ ուսման մեջ։ Վերջինս հույս հայտնեց, որ այս 4 տարիների ընթացքում ձեռքբերված գիտելիքները հետագայում առավել կամրապնդվեն և կհարստացվեն։ Դպրոցի տնօրեն Մարիետա Մադոյանը նույնպես շնորհավորեց երեխաներին։ Այդպես իմ անկեր Մալյան է ձեզ ողջարկում, այդպես էլ ինքը իմ աշակերտուհին է եղել, իմ երրորդ դասարանն է, որ ես եկա այս դպրոց, շատ լավ էր սովորում, շատ լավ էր սովորում, դպրոց ավարտեց գերազանությամբ, ինստիտուտը ևս գերազանությամբ, լյովին նվիրվեց իր սիրելի գործին, այսինքն մարդը որ դեպքում է իր գործը սիրելի, եթե նա երեխաներին շատ է սիրում, ապա ցույց այն բանի, որ այսօր դուք կայացել եք, մենք բոլորս նայցինք այն լուսանկարները ձեր անցած ճանապարհը 4 տարիների ու դուք հենց զարմացաք, չէ՞, թե ինչքան եք հասակավել, ինչքան բան եք սովորել, ինչքան կազմակերպած ու խելացեք, իմ շատ սիրելի թոռնիկներ, այսպես ասեմ, որովհետև իմ շատ աշակերտների երեխաներն են, որ այստեղ կանգնած են, ամեն անգամ ես չեմ զլանում ասել այդ բանը թոռնիկներ, ես հիմա խիստ համոզվեցի, որովհետև ամեն մի միջոցառում դա շատ մեծ ջանք էր, շատ մեծ նպատակներ, ներդրումներ ու հուզումներ։ Երեխաները հուզված էին բեմի վրա, լարված էին, ինչու, ես հասկացա դրա գաղտնիքը, որովհետև իրեն հրաժեշտ էին տալի, իրենք շատ սիրելի դասվարին, որը 4 տարի մորպես հայփայել, գուրգուրել է, ջանք չխնայել իր գիտելիքները, իր սերը, իր նվիրվածությունը երեխաներին փոխանցել։ Եկեք ապրենք սիրով, եկեք սիրենք մեր հայրենիքը, մեր Հայաստանը, ձեր ամբողջ խոսքերը, ողողված էր մեր հայրենիքի նկատմամբ սիրով, իսկ հայրենիքը և մայրը
իրարից անբաժան է։ Սա նշանակում է, դուք սիրում եք ոչ միայն մեր հայրենիքը, այլև ձեր սիրելի մայրիկներին, տատիկներին, որոնց ասում ենք շատ ապրել և շատ շնորհակալություն։ Էմմա Գրիգորյան, Լիլիթ Յոլչյան, Միքերուստ Անկերություն։